Մալատյացի հորմե ու մորմե ձնած դիգին հրիպը ամուսնացած է մալատյացի քևորքին հետ եւ որոշած արևմտահայաստանի պարկերով ու սովորություններով հայկական ընտանիք կազմել։ Վերջին սերունդեն հազվադեպ երկու մալատյացի իրարու հետ ամուսնացած են։ Հետևաբար ես եւ քևոր կանանյան, որուն ես կանան գոգոչ եմ, մեծ ուրախությամբ որոշած ենք շարունակել մալատյացիներու սերունդը։ Դիգին հրիպը այնպիսի մարամասությամբ կպատմե իր հորմե լսած մալաթյո հայկական կյանքին եւ այնտեղ թուրքերու գոմեքործված ճարտերու մասին, որ գարդես դեր 3 տեղ ունեցած լար հայրենի հողերեն տեղահանությունը։ Հայրիկս մեզի ամեն օր գպատմեր ճարտի իր պատմությունները։ Ինքը լավ պատմասած էր, պետք է ասել, թեև երբեք դպրոց չէր տեսած, որովհետև 15 տարի քյուրդերուկով մնացած է, քյուրդերը բահած են ինքը։ Հազիվ քանի մը դարեկան էր հրիպին հայրը, երբ թուրքերը հարձակած են Մալաթյո քյուղերուն վրա եւ գոդորած դեղուին հայերը։ Մեծ հայրը, որ քահանա եղած է, սպանված է թուրքերու ծերամբ, իսկ հայրը հաջողած է փախչել։ Քյուրդերը արած պահած են ինք։ Իսկ իր եղբայրը Սահակը գրծած է միջոցով մը Հալեբ հասնել։ Դարիներ վերջ մեծ գումար դրամատրելով Չեթեներուն վճարած է, որպեսզի իր եղբորը Հալեբ հասցնեն։ Չեթեներու ճամփով Սահակը հասած է Հալեբ եւ հարց ու փորձով հաջողած է գտնել Սուրբ Կարասնից մանգանց եկեղեցին եւ Եղեցո ճամփով գտած է դարիներ առաջ կորսնցուցած եղբոր։ Ահա որ եղած են հայրենի հողին վրա անցուցած օրերը, որոնցի շադակները շարունակած են չարչարել անոր հոգին։ Վելանք մեքենայով, ցամաքային ճամփով, ազեզի ճամփով հասանք Մալաթիա։ Մալաթյո մեջ անոնց երազները գործանած են, երբ տեսած են իրենց ծնողներուն դուները թուրքերով փնագեցված եւ եկեղեցիները քանդված։ Մալաթյացիները Հալեբի մեջ հիմնած են հայրենակցական միություն եւ իմասնավորի գրթական բնակավարի օժանդակություններ ապահոված։ Նաեւ ունեին մալաթյացիները ուսանողական ֆոնդ, գոգնեին բոլոր ընտանիքներուն, որ իրենց զավակները անպայման նախագրթարան հաճախեին։ Քիչ չէ եղած խելակարներուն թիվը ցեղասպանութենե մազաբուրց Հալեբ հասած հայու փեգորներու մեջ։ Նման օրինակ բարակա էր մալատյացի Դելի Գարոն, որում մարմինը թեև առողջ էր, սակայն հոգին գգոտար ասքին ցավերով։ Դելի Գարոն մալատյացի մներ, շատ վստահելի, Հալեբի լումայա փոխները դոբրագով Կումարը գահանցնեին իրեն, անգարելի էր, որ մեկը գարենար 1 ֆրանկ իր ցերքեն հափշտակել կամ կողնալ, կհասցներ ճիշտ հասցեին։ Դելի Գարո էր, որովհետև ամեն մեկ մադին ոսկի մադանի մը թրած էր։ Եվ ամեն օր անպայման պետք էր ելներ պասմոցի վրա և բարձր ցայնով բորար։ Ես իմ աչկերովս տեսերեմ չարտը և անոր համար չեմ թիմանար գսեր և գուլար։ Բազմաթիվ հալեբահայեր գահավադան, որ այնպես ինչպես արևմտահայաստանն ամենամոդիկ վայրը Հալեբն էր, ուր մեր նախնիները 106 տարի առաջ գրցան Աբաստան գտնել, այնպես էլ Հալեբը պիտի լինի ամենամոդիկ վայրը, ուրի արևմտահայոց շարավիղները պիտի վերադառնան իրենց հայրենի քավարները։ Մարիա Գաբրիելյան, Բերջ Բողոքյան, Լուրեր, Հալեբ։